Այսօր կարող եմ թարմ տեղեկություն ասել, իմ ունեցած այսօրվա տվյալներով վաղը նախատեսվում է Պավել Մանուկյանի վիրահատությունը դատապարտյալների հիվանդանոց քրեակատարող։ Ես դեմ եմ, ես դեմ եմ, բայց այսօր նաև ես լսեցի պարոն Մանուկյանի ելույթը, Էրեբունի բժշկական կենտրոնի ղեկավարի, ով նշում է, որ այնտեղ կան համապատասխան վիրահատարան և իրենք կարող են այդտեղ անցկացնել կոնկրետ վաղվա վիրահատությունը։ Բայց նա նաև նշեց, որ սպասվում են, ու այնտեղ գիտեք 7 հոգի են, ովքեր վիրավորումներ են ստացել, 7 հիվանդ է բուժվում, և ասաց, որ կարող է լինեն վիրահատություններ, որ անհրաժեշտություն լինի սարքավորումներից ելնելով տեղափոխել Էրեբունի բժշկական կենտրոն։ Արմեն Լամբարյանի մասին ինչ կասեք, եթե տեսակցել եք, իր վիճակը ինչպիսին է, ինքը դեռ չէ ծանր վիրավոր։ Իրենց վիճակը դեռևս ծանր կայուն կարելի է, ապաքինման պրոցեսում են, փորձեր նոր պետք է երևի հետագայում սկսեն փորձ անել։ Իսկ գիտեք,